ցույց տաս։ Ինչ։ Տելևիզոր ցույց կտաս։ Հա։ Էնա բարանի հաչեկը, է քերտու սիրուն փաչեկը։ Ափսոս են աղբյուրներ, որ մեր ջրերը խմեն թուրքերը։ Ցեղասպանությունը։ Տղա ջան, 86 տարեկան մարդ եմ ես, ցավը տանեմ։ Արմատներով մշեցի, ծնունդով ապարանցի, ոչ կուսակցության, կուսակցություն չունեմ։ Էս աշխարհում, Հայաստան աշխարհում, միայն իմ կինը չեկա, որ ընտրեր Նիկոլին։ Հայտարարում եմ բոլորին։ Ասեց, չպլախ, սոված մարդը ինչ իրավունք ունի նախագահ դառնա։ Իմ կինը, Արաբյան Լաուրան, լավ լսեք։ Դու պիտի էդի սաղ ցույց տաս։ Հա։ Եթե ցույց տաս, չեմ խոսա։ Չէ, ցույց եմ։ Էս աշխարհում Նիկոլը, բացի իմ կնոջից, բոլորիս, էլ ուրիշ բան չեմ ասում։ Նիկոլ, Աստծու բաբելոնական կրակը թափի գլխիդ։ Դու որ ես քեզ իրեք անգամ գրկե պաչել եմ, ասի Նիկոլ, տեսա որ դու ով ես, պռոշներս կփոխեմ, խոզի պռոշ կդնեմ, որտեւ քեզ պաչել եմ։ Ես չեմ վախենում։ Հենց մի Նիկոլ, արի ինձի տար, քո մոտ տար կալանավորի։ Ես ոչ թե այդպես մարդ չի ծնվել, այդպես թուրք չի ծնվել, որ Նիկոլին նման լինի։ Եվ ես գրի, ասի, Նիկոլ, ամբողջ աշխարհը քեզ ճանաչեց։ Իբրև դու կլինես թագավոր եւ այլն եւ այլն, բայց դու պիտի չգես մարդկանց բերես, խելոք մարդկանց բերես, դարձնես, դու չունես այդքան ուղեղ, որը քեզ օգնեն։ Իրեք անգամ գրկե պաչել եմ Նիկոլին, Աստծու կրակ թափի ես պռոշներից, ինչի սխալվա ես։ Եվ ես ինչ ստացա, որ դու պիտի աշխարհի ամբողջ խելոք հայերին բերես Հայաստանը, որովհետև երբ Սոդոմ Գոմորը վերացավ, աշխարհը վերացավ, եկավ Մասիս ծառի գագաթին իջավ, ասում եմ, մեր Մասիս ծառի գագաթին իջավ, Նոյը։ Այդտեղից է մարդկությունը ստեղծվեց, հա վտանեմ։ Ես երրորդ դասարանի կրթություն ունեմ, բայց Թումանը նման աշխարհի բոլոր գրքերը կարդացել եմ։ Մեռնեմ կյանքիդ։ Նիկոլ, ընձի կանչի մոտդ, իրեք անգամ քեզ իրեք հատ բան եմ տվել, զապիսկա եմ տվել, իմ հեռախոսներով։ Պարավի հետ խոսում էր, մի օր իմ հետ խոսար, անազնիվ մարդ։ Հիմա ես խնդրում եմ, Նիկոլ, ընձի կանչի քո մոտ, ասեմ դու ով ես, դու ով ես, դու ոչնչություն ես, սուս, ինչ ախպեր ջան։ Ոչ մի բան։ Նիկոլին կպաչեք, դնեք ձեր գլխին, հետո Պաչել եմ, ով չի պաչել, ծախս էլ պաչել ենք, դու չես պաչել, Ես էլ Նիկոլ վարչապետ չես ասել, Ոչ։ Իմ կնիկն էլ չի ասել, մենակ, ես գիտեի, երկրորդը դու ես, լավ, ինչ ես խոսում դու, Աստծու բաբելոնական կրակդ պիտի թափի, ոնց, իմ ազգը, իմ ազգը, որ աշխարհին տվել է ամեն ինչ, ամեն ինչ, Նիկոլ այսօր ոնց թե, Եղեռը չկա, Մասիս սարը չկա, Նիկոլ արի ինձի տար, հիմա ասե եկել եմ, 90 տարեկան մարդ եմ, եկել եմ, արի ինձի տար բանտարկից, сволочь, իրեք անգամ քեզ գրկել եմ, Նիկոլ վարչապետ, Աստծու բաբելոնական կրակը թափի գլխիդ, Նիկոլ, սաղ պիտի ցույց տաս, ես մշեցի, մշու, ծնունդ եմ ապարանց եմ, 86 տարեկան, 7, 38 թիվ եմ, ոչ կուսակցական, ես իմ ազգին, ես մեռնեմ իմ ազգին, իմ ազգը, իմ ազգը։